Անգլերեն 5-րդ դասարան, դաս 14-ա. Practice the sounds. Sheep, cheeks, hell, hill, pill. Sheep, cheeks, hill, pill. Beat, cheap, beans, heat. Beat, cheap, beans, heat. Study the words. Սովորում ենք բառերը. A bear, arch. A hill, blur. Nobody, ոչ ոք. Again, կրկին. To be feel, well. Լավ լինել կամ վատ լինել. Do you remember the animals? Դուք հիշում եք կենդանիներին? If there are new names for you in the list, learn them. Եթե ցուցակում կան ձեզ համար նոր բառեր, նոր անուններ, սովորեք դրանք. A lion, առյուծ. A tiger, վագր. A wolf, գայլ. A bear, արջ. A fox, աղվես. A hare, նապաստակ. A monkey, կապիկ. A cat, կատու. A mouse, մուկ. A dog, շուն. The biscuit boy, գնդլիկ բոքոնիկը. The biscuit boy ran very fast. Գնդլիկ բոքոնիկը վազում է շատ արագ. Soon he met a big brown bear on a hill. Շուտով նա տեսավ մի մեծ շագանակագույն արջի բլուրի վրա. Stop, biscuit boy, said the big brown bear. Կանգ առ, գնդլիկ բոքոնիկ, ասաց մեծ շագանակագույն արջը. The biscuit boy ran and sang. Գնդլիկ բոքոնիկը վազեց և երգեց. I'm not a boy, I'm not a toy, you cannot catch me. Ես տղա չեմ, ես խաղալիք չեմ, դուք ինձ չեք կարող բռնել. I'm the biscuit boy. Ես գնդլիկ բոքոնիկն եմ. I ran away from an old man, I ran away from an old woman. Ես փախչել եմ պապիկից, ես փախչել եմ տատիկից. I ran away from a big gray wolf. Ես փախչել եմ մեծ մոխրագույն գայլից. And I can run away from you. Եվ ես կարող եմ փախչել նաև ձեզանից. The bear ran after the biscuit boy, but it could not catch him. Արջը վազեց գնդլիկ բոքոնիկի ետևից, բայց չկարողացավ բռնել նրան. The biscuit boy ran down the hill and soon he met a fox under a tree. Գնդլիկ բոքոնիկը վազեց բլուրով դեպի ներքև և շուտով հանդիպեց աղվեսին ծառի տակ. The fox said, Good day, who are you? Աղվեսն ասաց, Բարի օր, ով ես դու? What song do you sing? Ինչ երգ ես երգում? Come here and sing for me. Արի այստեղ և երգիր ինձ համար. The biscuit boy stopped, looked at the fox and sang. Գնդլիկ բոքոնիկը կանգ առավ, նայեց աղվեսին և երգեց. I'm not a boy, I'm not a toy, I'm the biscuit boy. Ես տղա չեմ, ես խաղալիք չեմ, ես գնդլիկ բոքոնիկն եմ. You cannot catch me. Դուք չեք կարող բռնել ինձ. I ran away from an old man, I ran away from an old woman, I ran away from a big gray wolf, I ran away from a big brown bear, and I can run away from you. Ես փախչել եմ պապիկից, ես փախչել եմ տատիկից, ես փախչել եմ մեծ մոխրագույն գայլից, փախչել եմ մեծ շագանակագույն արջից և կարող եմ փախչել ձեզանից. The fox said, I didn't have breakfast today and I'm not well now. Աղվեսն ասաց, ես այսօր չեմ նախաճաշել և շատ վատ եմ ազգում. I shall not run after you. Ես չեմ վազի քո ետևից. And I did not hear what you sang. Եվ չեմ լսի, թե ինչ ես երգում դու. Will you jump on my nose and sing your song in my ear? Դու կարող ես բարձրանալ իմ քթի վրա և երգել երգը իմ ականջի մոտ? The biscuit boy jumped on the fox's nose. Գնդլիկ բոքոնիկը ցատկեց աղվեսի քթի վրա. The fox laughed and the biscuit boy fell down into the fox's mouth. Աղվեսը ծիծաղեց և գնդլիկ բոքոնիկը գլորվեց դեպի աղվեսի բերանը. And nobody saw the biscuit boy again. Եվ ոչ ոք այլևս չտեսավ գնդլիկ բոքոնիկին. Check up. Ստուգեք. Վարժություն 1. Answer the questions. Պատասխանեք հարցերին. What did the biscuit boy say to the bear? Ինչ ասեց գնդլիկ բոքոնիկը արջին? Could the bear catch the biscuit boy? Կարողացավ արջը բռնել գնդլիկ բոքոնիկին?
Who did the biscuit boy meet under a tree? Ով հանդիպեց գնդլիկ բոքոնիկին ծառի տակ? What did the fox say to the biscuit boy? Ինչ ասաց աղվեսը գնդլիկ բոքոնիկին? What did the biscuit boy do? Ինչ արեց գնդլիկ բոքոնիկը? What happened to the biscuit boy? Ինչ տեղի ունեցավ գնդլիկ բոքոնիկի հետ? Do you think that the fox was clever? Ինչ եք կարծում, աղվեսը խելացի էր? Վարժություն 2. Complete the sentences. Լրացրեք նախադասությունները. Soon he met a big brown bear on the hill. Շուտով նա հանդիպեց մի մեծ շագանակագույն արջի բլուրի վրա. The bear ran after the biscuit boy, but it could not catch him. Արջը վազեց գնդլիկ բոքոնիկի ետևից, բայց չկարողացավ բռնել նրան. The biscuit boy ran down the hill and met a fox under a tree. Գնդլիկ բոքոնիկը վազեց ներքև բլուրով և հանդիպեց աղվեսի ծառի տակ. Come here and sing for me, said the fox. Արի այստեղ և երգիր ինձ համար, ասաց աղվեսը. Will you jump on my nose and sing your song in my ear? Դու կարող ես ցատկել իմ քթի վրա և երգել քո երգը իմ ականջին? The biscuit boy jumped on the fox's nose. Գնդլիկ բոքոնիկը ցատկեց աղվեսի քթի վրա. The fox laughed and the biscuit boy fell down into its mouth. Աղվեսը ծիծաղեց և գնդլիկ բոքոնիկն ընկավ նրա բերանը. Վարժություն 3. Write the missing letters. Գրեք բաց թողնված տառերը. Beer A. Brown W. Hill L. Song O. Nose O. Laugh U. Mouth U. Nobody O. Again I. Վարժություն 4. Choose the correct word. Ընտրեք ճիշտ բառը. The biscuit boy met a big bear on the hill. I ran away from a big wolf. The bear couldn't catch the biscuit boy. The biscuit boy met a fox under a tree. The biscuit boy jumped on the fox's nose. Վարժություն 5. Write sentences using the words below. Don't forget to begin your sentences with capital letters. Գրեք նախադասությունները ներքևում տրված բառերով, մի մոռացեք նախադասությունները սկսել մեծատառով. I ran away from an old man. The bear could not catch him. Come here and sing for me. I did not have breakfast today. I did not hear what you sang.